Եթե Հայաստանն ու Ադրբեջանը միջազգային հարթակներից հետ կանչեն միմյանց դեմ դատական հայցերը, Բաքուն կհայտնվի շահեկան վիճակում։ Ադրբեջանական կողմն դեմ Հայաստանի թույլ տեղ-տեղ չհիմնավորված կանգատներ է ներկայացրել, այնինչ Հայաստանի հայցերը հիմնավորում են մարդու իրավունքների խախտման ամենադաժան ու անմարդկային դրվագները՝ գլխատում, դիակապտում, կտտանքներ, որ Հայաստանը կարող է հաղթել միջազգային ատյաններում, գիտակցում է նաև Ափշերոնի Սուլթանը, ու նաև այս հարցում է փորձում մոլորեցնել միջազգային հանրությանը։ Եթե Հայաստանի Հանրապետությունը միջպետական գանգատները հետ է վերցնում և միջպետական խնդիրներն է Հայաստանի Հանրապետությունը այս պահանջներից է հրաժարվում և անհատական պահանջներից է հրաժարվում և արդյունքում խախտվում են 100 հազարավոր մարդկանց իրավունքներ և իրավունքների վերականգնման հնարավորություններն են փակվում։ Մինչ Հայաստանում միջազգային գանգատները հետ կանչելու հնարավորության մասին են խոսում, Ալիևը օկուպացված Ստեփանակերտից ատելության հերթական չափաբաժինն է բաց թողնում։ Նովրուզի խարույկը վառելուց հետո նա հայտարարել է, որ այն հրապարակը, որում կանգնած է, տարիներ շարունակ եղել է անջատողականների բույն։ Վրնապետը այդ տարածքին հաղթանակի հրապարակ անունն է տվել ու շեշտել, պատերազմով հարցեր լուծելու մեթոդը իր համար օրինաչափություն է։ Այսպիսի սպառնալիքների ֆոնին միջազգային հարթակներից ընդդեմ Ադրբեջանի հայցերի հետ կանչի մասին մտածելն անգամ վտանգավոր է։ Եթե Հայաստանը համաձայնի խաղաղության պայմանագիրը տարածել նաև իրավական հարթության վրա, նոր ոչռագործությունների ժամանակ Ալիևի ձեռքը բռնող չի լինի, զգուշացնում է Բեկլարյանը։ Ոչ թե պետք է հետ վերցնել, այլ պետք է նոր հայցեր ներկայացնել, տարբեր միջազգային ատյաններ, այդվում դատական ատյաններ, և դրա փաստական իրավական հիմքերը շատ ամուր են։ Ի տարբերություն ադրբեջանական գանգատների, որոնք Ադրբեջանը ցանկանում է չակերտավոր կերպով վաճառել Հայաստանի Հանրապետության վրա և այսպես ասած կեղծ հավասարության պայմանով փոխադարձաբար գանգատները հետ վերցնեն։ Եվրոպական արդարադատությունից հրաժարվելը կստվերի նաև Ադրբեջանում պահվող հայ գերիների ու պատանդների հարցը։ Այս պահին Բաքվի բանտերում հաստատված 23 գերի կա, այդ թվում տարեց մարդիկ, օդում կախված կմնա նաև անհետ գորածների հարցը։ Գերիները, պատանդները, որոնք գոնե հայտնի են 2023 թվականից մնացած պատաններն ու գերիները, սրանք էլ միջպետական գանգատում քննարկվող հարցեր են, եթե Հայաստանը հետ վերցրես, նշանակում է այս պահանջներից էլ է հետ վերցնում, բայց նույնիսկ եթե Հայաստանի Հանրապետությունը հասնի պատանների գերիների վերադարձին, առնվազն նրանք, որոնք հայտնի են, մենք անհետ կորածների ճակատագրերի պարզման մեծ պրոբլեմ ունենք, ու Ադրբեջանը բացարձակապես մերժում է այդ հարցը։ Բեկլարյանի պնդմամբ Ադրբեջանի գործողությունները ցեղասպանական են։ Փաշինյանի օրեր առաջվա հայտարարությունից հետո, սակայն, տնից տեղից զրկված, բռնի տեղահանված մեր հայրենակիցները տարակուսած են արցախահայության ոտնահարված իրավունքների համար Հայաստանը կանի հնարավորն ու անհնարինը։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները հերթական քայլով հրաժարվում են Արցախի ժողովրդի հանդեպ ստանձնած պարտավորություններից։ Իրավական առումով պետք է վերջնական արդարադատության հասնենք։ Սա հաշտեցման, հետհակամարտային հաշտեցման հիմնարար սկզբունք է ամբողջ միջազգային հարաբերություններում, ամբողջ աշխարհում։ Բազմաթիվ քաղաքացիներ անհատական իրավունքների պաշտպանության համար չեն դիմել մի ետ, քանի որ դա հանձներ առել պետությունը, ու եթե որոշվի հետ քայլանել, մարդիկ այլևս որևէ տեղ դիմել չեն կարողանա։ Հայցադիմումների ժամկետները լրացել են։ Հայաստանն Ադրբեջանի դեմ այս պահին միջպետական 4 գանգատ ունի մարդու իրավունքների եվրոպական դատարանում և մեկը Հաագայում։ Սևակ Վարդումյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։